Դե ինչ ասեմ, խաղի մասին տեսակ նորից նույն սցենարով խաղը գնաց առաջ խաղակեսին գոլը ենք բաստողում, որը հեչ պարտադիր չի ու ասենք տակտիկական սխալների հետ կապված է, որը որ պետքա չլինի արդեն, պետքա չլինի այս մակարդակում. Դա շատ ցավալի է, որ տենց է, պետքա շատ լուրջ մտածենք դրա վերաբերյալ, որտեղ սենց խաղեր, սենց կամբեքներ, ասենք հազարից մեկ է լինում, որը որ այսօր եղա, կարա այդ նույն 4-0 լինի ու տենց էլ մնա, սենց ասենք, մենք պետքա շատ լուրջ մտածենք այդ գոլերը բաց չթողելու մասին. Շատ լավ էր երկրորդ տայմը, տղեկը շատ նվիրված, շատ լավ, թե ֆիզիկապես շատ պատրաստ էին, ամեն տեղ լիդինագործաներում հաղթում էին, լավ ատականներ արեցինք, լավ գրողներ արեցինք, հակագրողներ, շատ արագ ստացվեց. Այդ առումով ստաբիլություն է նկատվում, որը շատ ուրախալի է, որ այդ հակագրողները լավ ստացվում արդեն որևորդ խառնա, ծելի կրկնեմ, որ այդ շատ ոչ պարտադիր գոլեր ենք բաստողում, որը շատ լուրջ խնդիր է, տեսնենք ոնց ենք դրա շտկում. Կա մտածենք խաղը ստաբիլացնելու մասին, մտածենք մյուս տարվա համար խաղը որ ստաբիլ լինի, արդեն արդյունքը կգա, կարծում եմ մյուս տարի շատ ավելի լավ թիմ կտեսնենք. Պատրաստ եք ինչ-որ ձեր շատ սխալները միշտ առաջին խաղակեսին լինում, երկրորդ թիմը թողնում։ Դե ասել եմ դրա մասին, որ ֆիզիկապես մենք լավ ենք պատրաստված, դա է պատճառը երկրորդ խաղակեսի, իսկ այդ առաջ խաղակեսի օրինակ այսօր տակտիկական սխալներ եղա, անհատական տակտիկայի հետ կապված սխալ էին կանգնում ֆուտբոլիստները, որը ասենք մանկական է, դրանք պետք է վերանա։ Հետո կոնցենտրացիայի պակաս կա, սկզբից մտնում են մի քիչ թերա հավատորեն, ասեմ, լավ չենք մտնում սկիզբը էլի խաղի մեջ։ Հետա բայց շտկվի, ամեն ինչ անում ենք դրա համար, մյուս տարի ավելի լավ կլինի։ Ունած մեկ խաղ, պետք է պատրաստենք այդ խաղին, պետք է էլի մաքսիմալ դուրս գանք, մաքսիմալ խաղանք, ամեն խաղին մենք դուրս ենք գալի պայքարելու, խաղալու հաղթանակի համար։ Իսկ հարյուր փոխարեն կապված որևէ նորություն կա թիմի մեջ։ Ոչ, որևէ նորություն չկա, բայց մտածում եմ, որ պետք է փոփոխություններ լինեն։